hazar darva an kaskum araşi ayrık onu diyet davacaz güvenlik mi hatne ve de çarkı yetebilmişime. Ben niçe himam yiyen ağzına ben kovere teşnavım. Ve güvere kovere yer. O kebansını men savur. Dimadrakan rokin şat tulatıl az güneş. Ayt patçarov el miyiz kütmenum en martik vuran. Yinelov barçır astıcan. Karavarakan. Yevalin mazarlakı. Ve mazatım en se. Menkletke mer haydati serazar ve. Ve da daha önce galiz var mer azgi inteligensiyan. Dinlakanım çadır bu kütel martı. Kendisinin o martın çelip sevmi biçaka çekildim. Ama etkisi bana Karavarada iş attı. İşk Ayste Pastorin Ford Postne Ver azgi Yetaşın Şahumyan Arçak Anatak Vayreli İnke Zangezur'ı Dran Gıdnavmen Ammi Cabez Voçin Çatman Vatan Gitar Evda Datak Postkes Çenda İyok Etpese Sankasat Payin Mi Kokar Kazmak Evbaz Uş Karalık Kıdırev հակատարել հարցակում եւ կրկնել 15 թիվը հեշտությամբ դա համար մեր ազգի մարդիկ հավաքվել են հիմա եւ կազմում են տարբեր գաղափարների տակ զինվորական զինված ջոկատներ զինվորական կազմակերպությունների ջոկատներ որոնք պատերազմ են այս ընթացքում կատարվեց սելեկցիա ընտրում Մնացին նրանք, ովքեր իրոք վեր են կացել իրենց հողը պաշտպանելու, իրոք հասկանում են, որ չի կարելի հանձնել ոչ մի կտոր հող, իրոք, որ սա Հայաստան է, ինչ ասեն կենտրոնական կամ ոչ կենտրոնական կամ միջազգային կամ ազգային գործիչները, սա Հայաստան է եւ վերջ, ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ. Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձման դնել, ոչ մի տեսակի գաղափար չի կարող արդարացնի Շահումյան Գետաշեն Արցախի հանձնումը, ինչպես նաև մնացած հայ հողերը, որոնք այսօր օկուպացված են տարբեր երկրների կողմից. Ստեղծում ենք մեր մարզական և գործող ճամբարները, որտեղ տեղի տարաններից առանձնացնում են ունակություններ ունեցող զինվորական, ռազմական ունակություններ ունեցող մարզկանց և հատուկ ծրագրով մարզում և ստեղծում կոմանդոսների խմբեր, որոնք կատարում են հատուկ հանձնարարություններ բարձր մարգարդակի պատրաստականության շնոր ու չեմ ուզում թվել ինչ կա, ինչ առած ենք, ինչ կարող ենք անել, դա իմաստ չունի. Հիմնականը նաև, որ մեր բանակի սկզբունքում ընկած է ազգային վերականգնման, ազգային անկախության, ազգային իղձերի կատարման գործողությունները. Մենք պատրաստ ենք ամեն տեսակի գործողությունների, ամեն տեսակի բոլոր տիրույթներում, բոլոր հայաբնակ և ոչ հայաբնակ հայի հողերում. Եվ իզուր չէ այն, որ այստեղ հավաքվում են հայ խորտիները, որոնք հասկանում են ազգի պայքարի իմաստ այստեղ. Այստեղ կան նաև Սփյուռքից մարդիկ, որոնք կատարում են ուղղորդված գործողություններ, մասնավորապես մենք աշխատում ենք շատ սերտ կապեր ունենք ազգային ճակատի տղաների հետ, որոնք մեզ հետ համագործակցելուց պարզվում է, որ շատ մոտ են մեր գաղափարները, հասկացողությունները, շատ մոտ են, տարբերություններ կան, բայց մոտ են և քաղաքական և զինվորական իմաստով. Մենք մեծագույն հաճույքով համագործակցում ենք նրանց հետ,
կարողանում ենք նրաների պատրաստականության ինչ-որ չափով նաև նյութական աջակցություններ ստանում։ Եվ կարծում եմ, որ այս կզարգանա, եւ մենք կարողանանք իրար հետ գործել եւ Սյուրքում, եւ այստեղ, կարծում եմ, որ մեզ համար էլ տարբերություն չկա որտեղ պատերազմի մեր, սակայն օրինակ Սյուրքի տղաները, որոնք գտնվում են այստեղ, մեզ համար մեծ հոգեպես, մեծ հոգեկան իմաստով, ոգևորության իմաստով մեծ նշանակություն ունի, ասենք ինչպես մեր ճամբարներում տղաներից մեկի գոյությունը արդեն ձգում է, արդեն մարդիկ հասկանում են, որ իզ միջի աշխատանքը, որ սա համազգային գործ է, որ մենք իրոք ճիշտ ենք, որովհետև հեռավոր երկրից գալիս է հայ, եւ կամ մենք ողջին ասում ենք պատերազմ, եւ մենք էլ կգնանք այնտեղ, որտեղ հաջորդ քայլերն են մեր ազգի, եթե կատարենք անհրաժեշտ գործողությունները։ Ինձ թվում է, որ ամեն ինչ լավ կլինի, եթե Սյուրքը կարողանա, ճիշտ ասած, զինվորական իմաստով մենք կարող ենք ամեն ինչ անել, բացի զենքի ձեռքբերումից, որ մեր ամբողջ զենքերը վերցված են զինվորական օպերացիաների հետևանքով, այսինքն մենք ոչ մի տեղի չենք կարացել ոչ գնել, ոչ էլ ուղղակի ստանալ, մենք կատարել ենք օպերացիաներ եւ դրա հետևանքով ստացել զենք։ Այդ է մեր կարիքը, եթե որևէ մեկը կարողանում է այդ ուղղությամբ աջակցություն կատարել, կարողանանք արդարացնել զենքի մեր ձեռը լինել։ Միջակայքի տղաների հետ միասին ես կարծում եմ, մենք կարողանանք և Զանգեզուրին և Արցախին և Շարունակեզաշենին ստեղծել մեր մարզական և գործող ճամբարները և ջոկատները, որոնք կբերեն անհրաժեշտ, կընդարձակեն մեր գործողությունը։ Ես կարծում եմ, որ դա համատեղ գործողությունների միջոցով կստացվի նորմալ.